Բարև ձեզ։ Շարունակում ենք տոմարային ծիսաշարը։ Մարտ-ապրիլ ամիսներին Հայաստանում մեծ պահք է։ Այն շատ հարուստ է առանձնահատուկ ծեսերով եւ ավանդույթներով, սակայն մեծ պահքի առաջին օրը յուրահատուկ ուշադրության էր արժանանում։ Տիկին Սիմոնյանը մեզ կպատմի այդ օրվա մասին։ Բարև ձեզ, Տիկին Սիմոնյան։ Խնդրում եմ առաջին հերթին պատմեք, թե ինչ է պահքը ընդհանրապես եւ ինչ տեսակի պահքեր են լինում։ Ուրեմն պահքը պահեցողություն բառն է, այսինքն ինչ որ բան պահվում է։ Դա արգելանքների որոշակի շրջան է, երբ որ մարդիկ հրաժարվում են ինչ որ բաներից։ Առավել տարածվածը դա սննդի պահքն է, երբ որ որոշ մասնավորապես կենդանական ծագումով սննդատեսակներ չեն օգտագործվում միառժամանակ, բայց կան նաև այլ տեսակի պասեր, մասնավորապես կա քնի պաս, որը հատուկ կոչվում է հսկում, այսինքն միառժամանակ դու չես քնում, որտեվ հսկում ես կատարում, դա քո զոհաբերությունն է։ Առհասարակ պասերը դրանք զոհաբերության ձևեր են, այսինքն դու մարմինդ որոշակի սահմանների մեջ պահելով ավելի ոնց որ թե զարգացնում ես դրանով քո հոգևոր ունակությունները եւ այլն։ Կարող են լինել ավելի դժվար պասեր, օրինակ ջրի հետ կապված, ջուր չխմելու պաս էլ կա։ Սովորաբար դա մահացածների հիշատակը պահելու համար են լինում այդ ջրի պասերը։ Լինում է նաև սեռական հարաբերությունների պահեցողություն, լինում է խոսքի պաս, այ մարդիկ կարող է ուխտ անեն, որ այսքան ժամանակ չեմ խոսելու, մինչև որ կատարվի իմ բաղձանքը եւ այլն։ Էս տարի զնգա, պասպահեմ, զնգա, սերը սրտում, զնգա, խասպահեմ, զնգա։ Եվ որոշ նաև գործունեության պասեր են լինում, մասնավորապես կիրակի երբ որ պահում են, այդ կիրակին վերաբերում է գործունեության որոշակի տեսակներին, մենք այսօր էլ գործ կունենանք, մասնավորապես ջուլհակի գործունեության, մանելու եւ այլն նմանատիպ գործողությունների պահքերի հետ, որոնք որ կոչվում են կիրակի։ Կարծում եմ, որ պասերը գոյություն են ունեցել նաև մինչև քրիստոնեությունը, սակայն քրիստոնեության մեջ դրանք ստացել են որոշակի իմաստավորում, մասնավորապես քանի որ վաղ քրիստոնեության ժամանակ շատ տարածված էր անապատական շարժումը, երբ որ մարդիկ առանց հացի ջրի միայն խոտ ուտելով ենթադրենք, բուսական սնունդ ուտելով երկար ժամանակ ճգնում էին վանքերում, անապատներում, սարերի ինչ որ ծերպերում, ապա եւ դա մնացել է քրիստոնեության մեջ որպես ինչ որ հատուկ սրբության, սրբակենցաղության ինչ որ խորհրդանիշ։ Պետք է ասել, որ նաև կային հատուկ վաղ քրիստոնեության շարժումներ, որոնք հետագայում ձուլվել են մեր լուսավորչական քրիստոնեության մեջ, դրանք էին մասնավորապես խոտաճարակները կամ խոտակերները, մենք նույնիսկ ունենք Վայոց խոտակերած վանք, եւ Մաքենիսի վանքը եւս եղել է խոտաճարակների վանք, այսինքն դա այն մարդիկ են, որոնք որ միայն խոտեղեն բուսական սննդով էին ապրում։ Եվ պետք է ասել, որ մեծ պահքը վերաբերում էր ոչ միայն ուտելիքին, այն վերաբերում էր նաև հաճույքներին, այսինքն նաև հաճույքների պահքեր, սեռական հարաբերությունների պահքեր եւ զվարճալի միջոցառումների պահքեր եւս մեծ պահքը։ Դրա համար պահքի առաջին օրը զուռնաչիները փակում էին իրենց զուռնաների ծվանները եւ նորից պիտի բացեին միայն նավասարդի տոնի օրը արդեն, երբ որ նորից սկսվելու էր հարսանիքների շրջանը։ Փաստորեն ստացվում է այնպես, որ ամառային ամբողջ շրջանը սկսված մեծ պահից այնքան էլ ընդունված չէին նաև հարսանիքները։ Լավ, Տիկին Սիմոնյան, այդ դեպքում ինչով էր հատկանշական հենց այս մեծ պահքը, որ արժանացավ այսպիսի մեծ իրարանցման։ Ճիշտն ասած, դա ամենաերկարատև պահքն է տարվա մեջ, սա մեկ։ Երկրորդը ինքը համընկնում է բավականին դժվար տիեզերաշրջանի հետ, եղանակային, փոփոխական երևույթների հետ է համընկնում, եւ յուրաքանչյուր նմանատիպ երևույթ պահանջում է որոշակի նախապատրաստություն, ադապտացիա եւ դրանք բոլորը վերածվում են ծեսերի։ Բացի այդ, քրիստոնեական իմաստով այս պասին հաջորդում է մեծ զատիկը, այսինքն զատիկը դա ամենակարևոր տոնն է քրիստոնեական, հետևաբար եւ այն պահքը, որը որ նախորդում է այդ զատկին, այդ ամենակարևոր տոնին, եւս դառնում է ամենակարևորը տարվա մեջ։ Պետք է ասել, որ մի առանձնահատկություն եւս ուներ զուտ կրոնական, դա այն է, որ առաջին օրը պահքի անպայման բոլորը պետք է հաղորդվեին եւ բոլորը պետք է խոստովանեին։ Կոչվում էր նաև խոստովանանքի երկուշաբթի։ Ուրեմն եւ մեծ եւ փոքր, կին եւ տղամարդ բոլորը պետք է այդ օրը գնային եկեղեցի։ Բանն այն է, որ հավատալիք կար, որ այդ օրը երկնքում տոմար է գրվում։
այսինքն ինչ որ որոշակի տարեշրջան է սկսվում, եւ եթե մարդիկ այդ օրը չէին գնում խոստովանելու, իբրև թե ամբողջ մնացած տարվա ընթացքում նրանց եկեղեցի գնալը անիմաստ էր, անբավեր էր, այսպես ասած, նրանց պատարակի գնալը, նրանց հաղորդություն ստանալը, դրա համար անպայման այդ օրը բոլորը գնում էին։ Կեսարիայի Նիրզե գյուղում նույնիսկ կար այդպիսի սովորույթ, համաձայն որի պատժում էին այն անձանց, որոնք բավականաչափ անպատկառ էին, որպեսզի այդ օրը չհաճախեն եկեղեցի։ Ուրեմն գնում էին բոլորով պատարակից հետո, մոտենում էին այդ մարդու տանը, նրան կանչում էին դուրս, կամ կապում էին սանդուղքին, կամ նստացնում էին էշի վրա թարս եւ պտտում էին ամբողջ գյուղով ու տանում էին այն մարդու տուն, որը որ հեղինակություն էր իր համար, ենթադրենք քավորի կամ նմանատիպ ինչ որ հեղինակավոր մարդու տուն։ Տանում էին ու այդ մարդուն կանչում էին դուրս եւս եւ ասում էին, եթե ուզում ես այս մարդուն հարցակենք իրեն սանդուղքի վրայից կամ իջեցնենք էշից, խայտարակ չանենք, ուրեմն պետք է փրկագին տաս։ Փրկագինն էլ դա գինի էր սովորաբար, օղի էր կամ ինչ որ ուտելիքներ էին ու իհարկե համայնքը վերցնում էր այդ փրկագինը, մարդուն ազատում էր, ինքն էլ գնում էր այդ ուտելիքով քեֆ անելու որևէ տեղ։ Իսկ ճիշտ է, որ պահքի ամեն մի շաբաթը ինչ որ խորհուրդ ունի։ Անպայման։ Ուրեմն ըստ եկեղեցու կանոնի եւս, հա, յուրաքանչյուր շաբաթ ունի իր խորհուրդը։ Առաջին կիրակի օրը կոչվում է արտաքսման կիրակի, հետո անառակի, տնտեսի, դատավորի, գալստյան, հետո արդեն ծաղկազարդ եւ զատիկ։ Ուրեմն, ինչպես հասկանում ենք, դրանք բոլորը կապված են Քրիստոսի երկրային կյանքի վերջին օրերի իրադարձությունների եւ նրա պատմած առակների հետ, հա, տնտեսի առակը, դատավորի առակը, արտաքսման կիրակին կապված է բարեկենդանի հետ եւ դա Ադամի ու Եվայի դրախտից արտաքսումն է, գալստյան, արդեն Հիսուսի գալստյան հետ է կապված եւ այլն, բայց ինչն է հետաքրքիր, այս եկեղեցական խորհուրդներ ունեցող կիրակի օրերի վրա եւս ժողովուրդը ունի իր հետաքրքիր ավանդազրույցները, մասնավորապես Վարանդայում, որ այսօր Արցախի Մարտունի շրջանն է, Գերվանդ Լալայանը գրի է առել տնտեսի առակի ժողովրդական տարբերակը։ Ուրեմն լինում է չի լինում, էջմիածնում մի շատ բարեպաշտ, լավ կին է լինում, տնտեսն է լինում էջմիածնի եւ իր պարտականությունը լինում է բոլորի կերակուրը բաժանելը։ Եվ նա այնքան արդար եւ ազնիվ մարդ է լինում, որ կաթողիկոսից սկսած մինչև վերջին սարկավագը նույն չափ կերակուր է բաժանում ու Քրիստոս վերևից տեսնում է նրա այդ բարեպաշտությունը, իրեն ուղարկում է մի խնձոր, որ այդ խնձորը նա հոտոտում է, շատ գեղեցիկ տեսք է ստանում, թարմ մաշկ է ունենում միշտ եւ այլն։ Երբ կաթողիկոսը նրան այդպեսին տեսնում է, մտածում է, որ երևի տնտեսը գողություն է անում, ամենալավ ուտելիքները, կերակուրները իրեն է պահում եւ մնացած հոգեվորականներին լավ չի կերակրում, կանչում է իր մոտ, նախատում է եւ այդ ժամանակ այդ կինը հանում է խնձորը ցույց է տալիս, որ նայիր այս խնձորը ես նույնիսկ չեմ էլ ուտում, ընդհանրապես այն հոտոտում եմ, բայց դա ինձ տալիս է այս տեսքը։ Կաթողիկոսը զղջում է իր արարքի համար եւ պարգևատրում է տնտեսին այն բանով, որ պահքի կիրակիներից մեկը դրանից հետո կոչվում է նրա անունով։ Դա իհարկե այնքան էլ դա չի համապատասխանում պատմական իրականությանը, բայց ժողովրդի ընկալումն է սա։ Բայց ինչն է հետաքրքիր ժողովրդական ընկալումների առումով եւս։ Բանն այն է, որ յուրաքանչյուր այդ կիրակիից առաջ մի որևէ սրբի օր կար։ Եվ ժողովրդի մեջ շատ կարևոր էին այդ սրբի օրերը, դրանք շատերը կապված էին որոշակի ծեսերի հետ եւ այլն, հա։ Մասնավորապես օրինակ Միջինքի շաբաթը ինքը ունի սրբի օր 40 մանկունք եւ դրա համար Միջինքի ծեսը կապված է 40 մանկանց հիշատակի օրվա հետ։ Եվ ուրիշ այդպիսի ծեսեր եւս հիմա կհիշատակեմ, կարևորը այն է, որ այդ սրբերի ցանկը շատ էական նշանակություն ուներ ծեսերի ձևավորման համար։ Առաջին շաբաթինը, բացի դա Սուրբ Թեոդորոսի տոնն է, որը որ կապվում է Թալալոսի հետ կապված բոլոր ծեսերի հետ, հա, մանկական հիվանդությունների, որ թալկացող երեխաներին ինչ որ բուժական օգնություն են ցույց տալիս եւ այլն։ Երկրորդը Սուրբ Գյուրեղ Երուսաղեմացին է, երրորդը Հովանես Օձնեցին Սուրբ Հովանես Որոտնեցին եւ Սուրբ Գրիգոր Տաթևացին, չորրորդը, ինչպես ասացի, 40 մանկունքը Սեբաստիայի, հետո Գրիգոր Լուսավորիչը Սուրբ եւ վերջինը Ղազարոսի հարությանն է վերաբերում, որը էլի ավետարանական հատված է, ու ուրեմն շատ մեծ նշանակություն ուներ հենց Լուսավորչի կիրակին։ Այսինքն իրենք ասում էին ոչ թե դատավորի, այլ լուսավորչի կիրակի այդ կիրակին, եւ ուներ հատուկ ծեսերը, մասնավորապես նույն Արցախում այդ օրվանը անվանում էին ժամ օր, եւ այդ ժամ օրը անում էին որոշակի արարողություն, որը կապված էր պահքի առաջին օրերի հետ։ Եթե անձրև չէր գալիս պահքի առաջին օրերին, դա
Հասկանում եք, չէ՞, նշանակում է, որ ամբողջ տարվա ընթացքում կարող է անձրև չգալ եւ ցանքսը կարող է ոչնչանալ։ Ուրեմն այսպիսի պրոֆիլակտիկ ծես էին կատարում ժամ օրը։ Երկու կին լցվում էին գութանին կամ չութին, որպես եզներ կամ գոմեշներ, ավելի ճիշտ։ Մեկ երրորդը նրանց քշում էր դեպի աղբյուր, այնտեղ ցանում էր նրանց վրա ջուր, վերջում էր ջուրեր խմացնում, շփելով եւ այլն, ոնց որ անում են գոմեշներին, եւ բերում էր տուն։ Եվ համարում էր, որ դա անձրևի հմայություն է։ Ասեմ, որ Արևելյան Հայաստանի ամենատարբեր տարածքներում եղել է այս ծեսը կապված անձրևաբեր երևույթների հետ, այսինքն հավատում էին, որ եթե այդ ծեսը անեն, անպայման անձրև կգա, ճիշտ է, տարբեր են մի քիչ, կարող էին վարել գետի հունը, այդպես, հա, կանանցով, կարող է անպայման այդ ծեսի մեջ լինեին հայհոյանքներ, ճիպոտով կարող է իրար խփեին եւ այլն, հա, այդ կանայք, որոնք որ ներկայացնում էին իրենցից կենդանիներ, հոտաղ եւ այլն։ Բայց այդ ամենը ուղղված էր լավ եղանակի, այսինքն համարվում էր, որ լուսավորչի կիրակի օրը հարց էր լուծվում ամբողջ տարվա համար։ Դուք քիչ առաջ ձեր խոսքում ասեցիք խոստովանանքի երկուշաբթի, ինչպես հասկանում եմ, առանձին օրերը եւս ունեցել են ինչ-որ խորհուրդներ։ Անպայման, բայց եթե խոստովանանքի անունը կապված է եկեղեցական արարողության հետ, ապա կան նաև այլ շատ ավելի արխայիկ ժողովրդական արարողություններ, որոնք որ ուրիշ անուններ են տալիս այդ օրերին։ Մասնավորապես Վահան Տեր-Մինասյանը բերում է մի ամբողջ ցանկ, որ առաջին շաբաթ օրը ինչ անուններ ուներ եւ ինչի հետ է դա կապված։ Երկուշաբթի Բակլախորան, երեքշաբթի Խորանի խորան, չորեքշաբթի Մկան կիրակի, հինգշաբթի Կատղած շան կիրակի, ուրբաթ Խաչի, շաբաթ Թալալոսի կիրակի, արդեն ասացի, որ դա Սուրբ Թեոդորոսի հետ է կապված։ Եվ ասում է, որ դա իր շրջակայքն է, դա Պարտիզակ շրջանն է, Պարտիզակի գյուղն է, որից որ Վահան Տեր-Մինասյանն էր, բայց ասում է, որ արաբկիրում մի փոքր ուրիշ է։ Օրինակ չորեքշաբթի Գալիք, դա Գայլերի կիրակին է, հինգշաբթի Ճանճնոց կիրակին է, ուրբաթ Մկնոց։ Քաջբերունին հայտում է Ղազախի շրջանի իր ժամանակ կոչվող, հիմա դա Տավուշն է, Բախկի առաջին շաբաթվա ուրիշ դասավորություն անունների։ Երկուշաբթին Կրակի կիրակի, երեքշաբթի Ջրի կիրակի, չորեքշաբթի Մկան, հինգշաբթի Բարաքյաթի։ Սկսեմ քաջբերունու ասածներից բացատրությունը։ Ուրեմն աշխատանք չի կատարվում, մասնավորապես մանելու, գործելու, ջուլհակության հետ կապված գործունեություններ արգելված, որպեսզի տունը կրակ չընկնի։ Երկրորդ օրը նույնպես, ուրեմն փաստորեն ինչ որ աշխատանքներ արգելված է, որպեսզի ջուր չընկնի, ջրհեղեղ տեղի չունենա, հա։ Չորեքշաբթի Մկան օրն է, այսինքն նորից եւ եթե այդ օրը մանես, հյուսես եւ այլն նման գործունեությամբ զբաղվես, մկները կուտեն ամբողջ քո մանածը։ Իսկ հինգշաբթի ընդհակառակը Բարաքյաթի օր է, ուրեմն այդ օրը հենց վեր ես կանում առավոտյան, պետք է անպայման ճախարակը միացնես ու սկսես ինչ որ գործ անել թելի հետ կապված։ Վերադառնանք Վահան Տեր-Մինասյանի ցանկին, հա, առաջինը երկուշաբթի Բակլախորան։ Բակլան դա որոշակի տեսակ է լոբու։ Ու ժամանակին, ինչպես պատմում է Դանիել Մորդովցևը, շատ տարածված ուտելիք էր նաև Արևելյան Հայաստանում։ Մասնավորապես Երևանի բնակիչները իր պատմելով դա 1870-ական թվականներն են։ Հիմնականում պահքի օրերին սնվում էին բակլայով եւ շաղգամով։ Ինչպես հասկանալի է, մեր օրերին այլևս այդ ուտելիքները այնքան էլ հայտնի չեն, գոնե Երևանի բնակիչներին, եւ ինքը բացատրում է պատճառը, թե ինչու բակլան վերացավ մեր կենցաղից։ Բանն այն է, որ այսպիսի մի ավանդազրույց կար, իբր մի փարավոն, որոշում է ինքը իրեն հայտարարել Աստված եւ ստիպում է իր ամբողջ ժողովրդին, որ 7 տարի շարունակ միայն բակլա ցանեն եւ բակլա ուտեն, եւ երբ որ 7 տարին անցնում է, այնքան են բթացած լինում այդ ժողովուրդը, որ մի անգամից իրեն ընդունում են որպես Աստված։ Այսինքն բակլան բթացնում է մարդուն, երբ որ բակլա շատ ես ուտում, դու բթանում ես։ Ու որպեսի չբթանան, Երևանի ժողովուրդը դադարեցին բակլա ուտել, Փառք Աստծո բակլա ուտելու սովորույթը չվերացավ ամբողջ Հայաստանում, նույնիսկ Արևելյան Հայաստանում, հա, մասնավորապես Սիսիանում շատ երկար ժամանակ դեռ շարունակվում էր այդ ավանդույթը, հա, առաջին օրը բակլա ուտելու, բայց հիմնականում ամենաշատը պահպանվել էր Արևմտյան Հայաստանում։ Ու բակլա խորան էր կոչվում այդ օրը։ Ուրեմն ինքը Վահան Տեր-Մինասյանը փորձում է բացատրել այդ բառը որպես փակյալ խորան, բայց Մալքիա Օրմանյանը նրա հետ համաձայն չի, ասում է, որ ըստ եկեղեցու ավանդույթի խորանը փակվում է դեռևս շաբաթ երեկոյան, հա, բարեկենդանի կիրակի օրը արդեն իսկ պատարագը մատուցվում է փակ խորանի առաջ։
բայց բակլան կապված է հենց պահքի առաջին օրվա հետ։ Ու բերում է շատ հետաքրքիր մի ավանդույթ, որը բնականաբար մենք արևելյան հայաստանցիներս չգիտենք, արևմտյան Հայաստանի շատ վանքերում պահքի առաջին օրը մեծ կաթսա էր դուրս բերվում վանքի բակ եւ բակլան շատ լցվում էր, հա, պատարակից հետո հենց հոգեվորականներն իրենք, հա, բակլան լցնում էին այդ կաթսայի մեջ եւ եփում էին եւ հետո բաժանում էին ժողովրդին եւ ինքը փորձում է մի փոքր էլի ժողովրդական ստուգաբանություն տալ, որ բակլա խորան դա ավելի շուտ նշանակում է խորոված բակլա։ Գուցե եւ ասում է հնում խորովել են բակլան։ Բայց կարծում եմ մի փոքր այստեղ ուրիշ խնդիր է։ Խորան բառը ինքը ամենայն հավանականությամբ կիրառվում է հենց այն խոստովանանքի իմաստով։ Այսինքն, որ մենք խոստովանած երկուշաբթի են անում, դա խորանի առաջը բնականաբար տեղի ունենում, ուրեմն եւ բակլա խորան։ Եվ բակլա են ուտում եւ գնում են խորանի մոտ, այսպես ասած, էլի, այս իմաստն է ամենայն հավանականությամբ։ Հիմա այն մյուս օրերը, որոնք որ հիշատակվում են, եւս կապված են կանանց որոշակի աշխատանքների հետ ու փաստորեն կատաղած շանկիրակին դա այն օրն է, երբ չպետք է աշխատեն, որպեսզի կատաղած շները հետո ընտանիքի անդամներին չկծեն։ Ну, թալալոսի կիրակին հասկանալի է, դե որոշակի գործողություններ կատարելու օրներ մանկական հիվանդությունները կանխարգելելու կամ բուժելու համար, իսկ ինչ վերաբերում է գալիք կիրակին, հա, դա գայլերից պաշտպանվելու օրներ, ճանճնոց կիրակին ճանճերից պաշտպանվելու համար էլի ինչ որ որոշակի աշխատանքային արգելքներ էին, կային նաև այսպես հարբածե տոն կոչված հասկացություն, որ պետք էր այդ օրը էլի չաշխատել, ինչ որ որոշակի ծոմ պահել, որպեսզի ամբողջ տարվա ընթացքում հարբած մարդու փողոցում չհանդիպես ու ինքը քեզ վրաս չտա։ Այսինքն հարբած մարդը եւս կատաղած շանկ կարգավիճակում էր կամ նմանատիպ ինչ որ ճանճերի, որը որ մեղուներն էին, որ կարող էին կծել ցանկացած փորձանքի։ Իդեպ շատ լավ հիշեցրեցիք, հետո որ մենք խոսենք ագլատիզի մասին, պետք է անպայման ասեմ, որ բախքը համարվում էր փորձանքաշարժ շրջան եւ նույնիսկ ագլատիզի վրա խրվող փետուրները կոչվում էին 7 փորձանք որոշ վայրերում կար նաև առհասարակ պատկերացում, որ յուրաքանչյուր շաբաթ փաստորեն կապված է ինչ-որ փորձանքի հետ, եւ դա տեղափոխվել է փաստորեն պահքի առաջին օրերի վրա, որ ամեն մի օրը ինչ-որ փորձանքից ազատվելու համար պահք պահելու եւ աշխատանք չկատարելու օր է։ Տեսեք, Տիկին Սիմոնյան, ձեր այս ասածից ինձ մոտ տպավորություն ստեղծվեց, որ էլի մենք վերադառնում ենք այն բնության հետ համահունչությանը, որի մասին էլի խոսել ենք, ու այստեղ ինչի վրա կուզեմ կենտրոնանանք մի փոքր, օրինակ տարածքային առումով տարբեր են թե որ կենդանիների անուններով են օրերը։ Գուցե դա կապված է նրա հետ, որ տվյալ տարածքներում այդ կենդանիները ավելի շատ էին, ավելի ակտիվ էին։ Հետո մի կողմից կապված է եղանակային փոփոխությունների հետ, որ ինչպես մարդկանց համար էր ձմեռը վերջանում, նույն կերպ էլ կենդանիների համար էր վերջանում։ Եվ օրինակ գիշատիչ կենդանիները դուրս էին գալիս իրենց ձմեռային շրջանից, ակտիվանում էին, որպեսզի սնունդ հայթայթեն։ Եվ վերջապես իհարկե մեծ պահքը չէր կարող կապ չունենալ մարդու տնտեսական գործունեության հետ։ Եվ այստեղ էլ մենք գալիս ենք մկներին։ Գիտենք, որ մկները իրոք շատ լուրջ վնասատուներ են։ Կպատմեք, խնդրեմ, թե ինչ հարաբերություններ ունեին գյուղացիները մկների հետ։ Նախ շատ շնորհակալություն այս հարցի համար, որովհետև պետք է անպայման ասեմ այն մասին, որ այն տարածքներում, որտեղ օձեր չկան, սովորաբար օրինակ օձի կիրակի չեն պահում։ Բայց օրինակ ապարանցիները, որտեղ ապարանում օձ է լինում, պատրաստում էին օձի թթու ճաշատեսակը, որովհետև այդ օրը օձի կիրակի էր։ Ինչը վերաբերում է մկներին, կան հատուկ ծեսեր, որոնք որ կապված են մկնտոնի հետ։ Այն տարածքներում, որտեղ բակլախորան չկա, դա արևելյան Հայաստանն է մեծ մասամբ, հա, առաջին օրը պահքի կոչվում է հենց մկան տոն կամ մկնտոն, մկան կիրակի եւ այլն, հա։ Ու հենց նույն ապարանցիները այդ օրը իսկ իրենք ամեն օր հաց են թխում, այդ օրը հաց չէին թխում, դրա փոխարեն թխում էին բաղարջը, անթթ խմոր հացը հատուկ եւ պատրաստում էին հատիկ, դա խաշած ցորեն է, եւ այդ խաշած հատիկի մի մասը անպայման շաղ էին տալիս տան անկյուններում մկների համար։ Դա մկների բաժինների իբրև թե, որ իրենք ուտեն ու վնաս չտան մնացած երկրագործական բարիքին։ Եվ ահա իսկապես այն շրջաններում, որտեղ ակտիվ էր հատկապես երկրագործական մշակույթը, մկնտոնը շատ կարևոր օր էր, մասնավորապես օրինակ Ղրիմի հայությունը մի հետաքրքիր ավանդազրույց ուներ կապված մկնտոնի հետ, իսկ իրենց մոտ այսպիսի ավանդույթ կար, որ մկնտոնի օրը երեխաներին ուղարկում էին դպրոց։
Այն ժամանակ դե այդքան էլ կանոնակարգված չէր, թե դպրոցը երբ է սկսվում, եւ իրենք ունեին այդ ավանդույթը, որ ուղարկում էին մկնտոնին։ Եվ դա կապված էր հետեւյալ ավանդազրույցի հետ։ Իբրև թե Մարիամ Աստվածածինը երբ որ ուզում է Հիսուս մանուկին դպրոց տալ, վարժապետի տալ, նա ուրեմն գնում է Եղիսաբեթի մոտ եւ ուզում է որ միասին գնան երեխային տանեն վարժապետի մոտ եւ Եղիսաբեթը այդ ժամանակ շատ զբաղված է լինում, ինչ որ բան է մանում, կարում, հյուսում, չգիտեմ ինչ անում, վերջը ինչ որ նմանատիպ աշխատանքով է թելերի հետ կապված զբաղված լինում եւ ասում է գիտես ես շատ զբաղված եմ, չեմ կարող ես քո հետ գալ, վերցու քո երեխային դու ինքդ տար վարժապետի եւ Մարիամ Աստվածածին այնքան է վիրավորվում, որ ասում են դե թող մտքները քո թելերը կտրտեն։ Եվ դրա համար է որ մկնտոն ով որ չի պահում, այսինքն ով որ այդ ջուլհակի աշխատանքները շարունակում կատարել այդ օրը, փաստորեն իրենց թելերը կարող են մկները կտրտել եւ ոչ միայն թելերը, նաեւ երկրագործների բարիքը, այսինքն ամբարած ցորենը, նաեւ դաշտում ցանքսը կարող են վնասել մկները։ Դրա համար մկնտոնը շատ կարեւոր օր էր համարվում եւ այդ օրը երևի թե բոլոր կանայք անգործության էին մատնված։ Կարծես թե նաև մարդկանց ստիպում էին հանգստանալ, որովհետև դրան հաջորդելու էր ծանր գարնանային աշխատանքների շրջանը։ Այո, կարող ենք այսպես տնտեսական բաներով էլ բացատրել, իմաստներով, բայց ես կարծում եմ, որ այստեղ խորհրդանշական պահն էլ շատ մեծ նշանակություն ունի, որովհետև պահքը համարվում էր բնության հղիության շրջան։ Եվ ինքը նաև իր բոլոր այդ սահմանափակումներով վերաբերում էր առաջին հերթին հենց հղի կանանց։ Մասնավորապես շատ գեղեցիկ ավանդույթ է եղել վայոց ձորցիների մոտ, դարալագյազեր այն ժամանակ կոչվում էր, քաջբերունին է բերում այդ տվյալը, որ այդ օրը մկնտոնի օրն է լինում կամ լինում է ավելի շուտ լուսավորչի կիրակի օրը, անպայման նոր ամուսնացած աղջիկների հղի կանանց մայրիկները գալիս էին իրենց սկեսրանց տուն, սկեսուրը հատուկ հրավիրում էր, հրավերքեր կազմակերպում եւ ինչ որ ուտեստեղեն էր պատրաստվում եւ աղջկան վերցրած եւ ուրիշ աղջիկների նոր ամուսնացած կանանց հետ միասին գնում էին այսպես կոչված գյաշտ, այսինքն դաշտերում նոր կանաչած տեղերում նստելու, ուրախանալու, հաց ուտելու, մաքուրոց շնչելու եւ այլն, սա անպայման ընդունված էր եւ դրա հետ կապված էր նաեւ բանաստեղծական որոշակի տեքստ, որը որ մատնում է որ դա համայություն էր իրականում, հա։ Հարսները գնացած են գյաշտ, ինչ են բերած, ջուղ, լաշ, դա լաճ, այսինքն երեխա, հա։ Անուններն ինչ, մեկին զաննակ, մեկին բամբակ, մեկին զանգակ, մեկին բամբակ, այսինքն։ Այս նույն սովորությունը եղել է նաև ավելի վաղ շրջանում եւ վկայված է Սուրմալուի հայերի մոտ, այսինքն ամենայն հավանականությամբ նույն ժողովուրդն է, հա, մշակութային որոշակի կապեր կան, բայց կան նաև նմանատիպ ծեսեր, Դերսիվում եղել է Սեյրանի օրը ու Ջավախքում եւ այլն, հա, նմանատիպ ծեսեր ուրիշ անուններով էլի եղել են, որ ստիպել են, որպեսզի կանայք անպայման դուրս գան մաքուր օդ շնչելու ու հատկապես դա վերաբերում է հղիներին, որ լավ առողջ երեխաներ ունենան։ Որքան ինձ հայտնի է, գոյություն ուներ մեծ պահքի հատուկ օրացույց, որը ակլատիզ էր կոչվում։ Որտեղից այդ անունը եւ ուրիշ ինչ-որ անուններ էլ ուներ, թե չէ։ Այո։ Ուրեմն ակլատիզ բառը չի ստուգաբանվում մինչև հիմա, ամենայն հավանականությամբ 4 ցնցոտիների հետ կապված է, որովհետև կա նաև ակլամարեն, ուրիշ նմանատիպ տիկնիկ, հա։ Ակլատիզը սովորաբար տիկնիկ չէր, հա, դա հիմա մենք դիտարկելու ենք այդ հարցը, բայց նայեք, ինքը մի շարք ուրիշ անուններ ուներ, ակլատիզը ամենատարածվածն էր, բայց կար ախլիլ պապ, ախալոճ, ախելուց, օրոջբեկ կամ ուրուջբեկ, խուլուճիկ, խուլունճակ, կոկորինչ, խարախոնջոլոս, մորմորոս, ավելի շատ դա հույների կողքին բնակվող հայերն էին, որտեղ մորմորոս, ինչպես ասում է Եղեշեդուրյանը, դա նշանակում է սարսափելի, հա, հունարենով։ Եվ նաև կային շատ զվարճալի անուններ, ինչպես օրինակ Խումբաբա ակլատիս կամ Խումբաբաբա ակլատիս, որ ասում էին Գեղարքունիքի բնակիչները, եւ Պապի Պլոր, ոնց որ թե ասում էին այդպես Դավուշի բնակիչները։ Ուրեմն Խումբաբա անվանումը պետք է ասեմ ինչի հետ է կապված, քանի որ ակլատիզի վրա բմբուլներ էին լինում, հա, փետուրներ էին լինում, այդ բմբուլները հետո վերանում էին, չէ՞։ Իսկ Խումբաբա այդ ժողովրդի բարբարների մեջ նշանակում է խատուտիկ։ Իսկ խատուտիկը գիտեք, որ բմբլանման է դառնում եւ հետո այդ բմբուլները թռնում են, ճիշտ ակլատիզի նման, որ կորցնում է իր բմբուլները։
Դրա համար այսպիսի անուն է։ Ճիշտ է, հայագիտության մեջ բավական խոսվել է այն մասին, որ Խումբաբա դա հին շումերական աստվածության անվանում է եւ այլն, բայց դեռ չի հաստատվում դա փաստագրական նյութով, ուղղակի համընկնում է բառը երևի։ Հիմա ես ուզում եմ ճիշտն ասած ցույց տալ, թե ինչպես էին պատրաստում ակլատիզը եւ ինչն է ըստ էության ակլատիզը, որովհետեւ կարող է շատ ձևավորումներ լինեն, տարբերակներ լինեն, բայց դրա ամենատարրական տեսակը դա ինչն է։ Վերցնում ենք սող մեծ, հա? Դրա փոխարեն կարող է օրինակ Գեղարքունիքում եղել է կարտոֆիլ, մեծ կարտոֆիլ, կամ օրինակ Արևմտյան Հայաստանի որոշ շրջաններում, մասնավորապես Խնուսում, Ուրանախում, կարող է լինել խմորի գունդ։ Խմորից կարող է նաև տիկնիկի ինչ-որ տեսք ստանալ, մարդկային տեսք ստանալ։ Վերցնում ենք ուրեմն այս սոխը, իր վրա խրում ենք 7 փետուրներ։ Ընդ որում, որոշ ազգագրական շրջաններում, օրինակ Ապարանում, Շիրակում, անպայման այդ փետուրների մի մասը պետք է լինի սև, մի մասը սպիտակ, որովհետև սպիտակ բմբուլները ցույց էին տալիս պահքի այն շաբաթները, որոնց ժամանակ դեռ ձյուն էր նստած, իսկ սևերը արդեն այն ժամանակը, երբ որ արդեն գետինը սևանում էր, այսպես ցանկալի է իրան կենտրոնական մասերում խրել, մենք փաստորեն ավելի շուտ Ապարանի ակլատիզ պատրաստեցինք, որտեղ Ապարանում բավական երկար դեռևս ձյուն է նստած լինում եւ փետուրները պետք է սպիտակ լինեն, եւ կային նաեւ այնպիսի ազգագրական շրջաններ, որտեղ այս փետուրները ներկում էին։ Ըստ որոշակի շաբաթների խորհուրդների, այ մենք ունենք փաստորեն լուսավորչի շաբաթ եւ այլ կարևոր շաբաթներ, եւ հատկապես մեկը կարող է լինել կարմիր։ Կային նաեւ այլ ազգագրական շրջաններ, որտեղ որ անում էին այն, ինչ որ մենք հիմա կանենք ձեզ հետ, ժապավեններ էին կապում իրենց վրա, դա նույնպես որոշակի խորհուրդ էր իրենց ներկայացնում, այ օրինակ վերջին ժապավենը, դա լինում էր Զատկինը, վերջին փետուրը, որը արդեն պետք է որոշակի ծեսով հանեին, հա, թե որը գիշերի երկելով եւ արարողությունով հատուկ կամ ամեն դեպքում դա ինչ որ ուրախալի օր էր, երբ որ զատիկ էր տեղի ունենում։ Եվ ընդհակառակը կարող էին այն առաջին շաբաթները, երբ որ դեռ ձմեռ անդուր էր բան, դրանք լինեին սև կամ մուգ գույներով, մենք հիմա տվյալ դեպքում կանենք կապույտ։ Եվ ինչ էին անում սրանից հետո, երբ որ ժապավեններն էլ պատրաստում են, իդեպ այս ժապավեններն էլ կարող էին չլինել, լինում էր ավելի պարզ տարբերակել, մեծ մասամբ անում էին։ Ուրեմն, վերջում մի փայտ խրում էին մեջտեղը, եւ այսպես արդեն կապում էին երթիկի բունիկից, այդպիսի տեղև, ու փաստորեն ինքը ամբողջ ընթացքում մնում էր երթիկից կախ, որ մնում էր երթիկից կախ, ինչ որ քամին տալիս էր թե չէ, ինքը սկսում էր պտտվել։ Երբեմն դա նույնպես երևակայությունից էր մարդկանց կախված, այսինքն կարող էին այս ժապավենների ծայրերին նաև քարեր կապել, իբր թե խուլուճիկը կամ ուռուճբեկը ինքը քարեր է պահում իր մոտ եւ այն չար երեխաների, որոնք որ ուզում են պահկուտել, կոնֆետ են ուզում ենթադրենք, հա, պահքի ընթացքում, նա անպայման այդ քարով խփում է, լավն է, չէ՞, մեր ակլատիզը եղել։ Շատ գեղեցիկ է։ Եկեք կախենք։ Ո՞վ է կախեմ։ Սա կլինի մեր ակլատիզը։ Իսկ այ ինչ վերաբերում է տիկնիկին, որը մենք այստեղ տեսնում ենք, այսպիսի բան իհարկե հայկական ավանդույթում չի եղել, ինքը ավելի շուտ երևակայության արդյունք է, բայց երևակայական այսպիսի պերսոնաժ եղել է։ Դա Փախլաճ Օղլին է։ Փախլաճ Օղլին տարածված էր միայն Արևմտյան Հայաստանում եւ բակլա բառի հետ է նորից կապված։ Փախլաճ, այսինքն բակլա, Փախլաճ Օղլի, այսինքն բակլա մարդ։ Հա, բակլայի մարդը դա պահքի պահապանն էր, նա միշտ գտնվում էր կոնֆրոնտացիայի մեջ քեբաբ օղլիի հետ, որը քյաբաբի, այսինքն մսեղեն կերակրատեսակների պահապանն էր, եւ նրանք մշտական պայքարի մեջ էին գտնվում, բնականաբար բարեկենդանի ընթացքում Փախլաճ Օղլին հաղթանակող էր դուրս գալիս եւ ինքը գալիս էր պահպանելու պահքը, իսկ երբ որ արդեն պահքը ավարտվում էր եւ սկսվում էր ուտիսի շրջանը, քեբաբ օղլին նորից առաջ էր գալիս, որովհետեւ մսեղեն նորից կարելի էր արդեն ուտել։ Դե Փախլաճ Օղլուն մենք կարող ենք պատկերացնել հենց ակլատիզի հետ միասին այսպես։ Իսկ հիմա մոտեցավ ակլատիզին գովալու ժամանակը։
տարբեր ազգագրական շրջանների նյութեր կկարդամ։ Ակլատիս, չվանվիս, կախվեր երթիս, երկեն կանաներ, բարակ բարակնաներ, դրան ճեղքեն մտան տներ, գեր ջոջաղեն տաներ ուտեր, ակլատիս, չվանվիս, կախվեր երթիս, բոլոլան երթիսնի վեր, բոլոլան մեր տան վիրև, տղի խերն ճախցեն իկե, այսօր գնա, վաղն արե կեր։ Ուրեմն այն երևակայական էակները, որոնք որ գալիս են տուն, հա, դրան ճեղքից, ինչպես այս երգի մեջ է ասվում, կամ պտտվում են երթիկի շուրջ, դա շատ որոշակի էլի կերպարներ են, որոնք առկա են միայն Պասի շրջանակներում ծիսական, սա Պասի զորքն է։ Աստված Հիսուս Քրիստոս պահքի առաջին օրը մարդկանց ուղարկում է 50 զորավոր ուժեր, որոնք որ պետք է պահպանեն տունը ամեն տեսակ փորձանքից, որտեղ ինչպես արդեն բարձեցինք, պահքը առհասարակ փորձանքոտ շրջան է։ Ուրեմն յուրաքանչյուր օրը պահքի մի զինվոր պակասում է այդ զորքից։ Նա հեռանում է նորից Քրիստոսի մոտ եւ քիչ-քիչ նրանք պակասում են, մինչեւ պահքի վերջին օրը վերջինն էլ հեռանում է եւ մարդիկ մնում են իրենք ու իրենց արդեն ծլած, արդեն փոխած եւ առանց փետուրների ակլատիզի հետ։ Եվս մեկ ազգագրական շրջանի, սա ինչ որ արտասանեցի նոր, դա Վանի բանահյուսությունից էր, հիմա արջագին է ավելի կարճ։ Ակլատիս չվանավիս եկավ մեխուր հյուր, այսինքն կախվա վերթիս։ Կամ հիմա նոր Նախիջևանի ֆոլկլորից էլի հետաքրքիր կտոր, բարեկենանք եկիլ է, բարեկենթան այսինքն, հա, տերտերը մրմռաս բերիլ է, օխտը դանակ խոթիլ է, այսինքն այստեղ ոչ թե փետուր է, այլ դանակ է, հա, տղաքը նես մտածին, մրմռասը մռում է, ասին երեխաները հենց գալիս են, մրմռասը սկսում է մռալ, դանակները կժաժին, պասուտողին անգաջին, հակա լուսիկ շաշմիլ չանիս, պասը չիլա որ խռովիս, մրմռասը ուսնա հոն է, այսինքն երեխաներին բախեցնում էին, որ եթե իրենք պահք ուտել ցանկանան, պահք ուտել դա նշանակում է որ քաղցրավենիք ուզել կամ պահքի ուտելիքից դուրս ինչ-որ բան, մրմռասը իր դանակներով կարող է նույնիսկ նրանց ականջը կտրել։ Սա էլ նոր Նախիջևանը, իսկ հիմա շատ էլի հազվագյուտ բան, որը որ հին Նախիջևանից պահպանված է եւ Արտակ Վարդանյանն է մեզ հասցրել փոխանցել Ազնաբերդ գյուղից։ Ագլատիդիս բռնի բիբիս, տափով տված, կերով հանած, մանդրճղեր տաշտի գդեր, եկեք մեր չար տղին տարեք։ Այսպիսով անգլատիզը լինելով այսպիսի անմեղ ինչ-որ մի առարկա, երեխաների համար շատ սարսափելի էր թվում, նույնիսկ կան տեղեր, որ այդ փետուրները գաղտնի կերպով էին հանում ու գաղտնի կերպով նաև շարժում էին ագլատիզը, ինչպես ասացի, գտնվելով երթիկի վրա եւ ծուխը տալով, ինքը բավականին շարժվում էր։ Եվ եթե նաև նրա վրա քարեր էին կախված, իսկ լինում էին նաև որ քարեր էր կապված այդ ժապավենների վրա, այդ քարերը սկսում էին շխ-շխկալ, իսկ մեծերը երբեմն երեխաներին վախեցնելու կամ ուղղակի կատականելու համար իրենք էին շարժում ագլատիզին, ինչ որ սարսափելի ձայներ հանելով, ու այդպես զվարճանում էին նաև պահքի օրերին։ Տիկին Սիմոնյան, իսկ ճիշտ է, որ մեր նախնիները սովորություն են ունեցել շնորհավորել Պասը եւ արդյոք դա նշանակում է, որ պահքի առաջին օրը տոն էր։ Անպայման։ Պահքի առաջին օրը ընկալվում էր որպես առանձին տոն։ Ոչ միայն շնորհավորում էին իրար ուղակի, հա, բարևում էին եւ շնորհավորում էին, չնայած կար նաեւ այդպիսի անվանում Պասի բարև, հա, Պաս բարև գնալ։ Այլ գնում էին իրար տները, ինչպես ենք մենք այսօր նոր տարուն իրար այցելում, չէ՞ տները։ Նույնը տեղի էր ունենում հնում մեծ պահքի առաջին օրը։ Ընդ որում այդ օրը տանտիկիները պետք է հասցրած լինեին, ինչ անեին, ամբողջ յուղեղեն, ամանեղեն լվանային եւ տեղավորեին եւ արդեն անպայման կավի պուտուկներով կամ կլայեկած ամաններով պատրաստեին պահքի կերակրատեսակներ եւ որոշ շրջաններում ազգագրական բավականին հարուստ խոհանոց էր, այդ օրը պետք է մեծ սեղաններ գցեին, մասնավորապես օրինակ Սիսիանում համարվում էր, որ մահացածների հատուկ օրն է, այսինքն մարդիկ ովքեր որ տարվա ընթացքում ունեցել էին հանգուցյալ ընտանիքի անդամներ, դրանք հատկապես ճոխ Պասի սեղաններ էին պատրաստում, հետագայում որպեսի դա տանեին համատեղ եկեղեցու մոտ, գերեզմանոցում, որևէ կանաչ տարածության մեջ գյուղի մյուս անդամների հետ, ընտանիքների նստեին երուխումի, ուր Պասը շնորհավոր էին։ Իսկ տեղեր կար, որ հատուկ
ճաշատեսակներ կային, մասնավորապես Ջավախքում, Շիրակում շատ տարածված էր պոչով ապուր պատրաստել այդ օրը։ Մասնավորապես Գյումրիում կար այսպիսի նույնիսկ քառատող, պոչով ապուր նեկավ մեյդան, ուտեն կուշտ փորով զկրտան։ Այսինքն դա հատուկ այդ օրվա համար պատրաստվող ուտելիք էր ու կապված այդ ուտելիքի եւ այս իրար տուն գնալ գալու հետ կար մի տարածված բանաձև շնորհավորանքի շնորհավոր Պասլի, բարով խերով, դրով դրկծով եւ բարեկամներով հասնենք Սուրբ Հարության։ Այս Սուրբ Հարությունը զատիկն է բնականաբար։ Պարսկահայերի մեջ, մասնավորապես Փերիահայերի մեջ, ընդունված էր, որ այդ օրը հավաքվում էին աղջիկները, էլի ինչ որ Պասի կերակրատեսակները իրենց հետ վերցնում էին, գնում էին որևէ մեկի տանը, նշելու այնտեղ ծափծափիկ խաղն էին խաղում, երգում էին, պարում էին եւ կշռեցուկ էին անում, որ այստեղ քշկու էր կոչվում, բայց առհասարակ մեծ Պասին շատ ուրիշ ազգագրական շրջաններում էր կար այդ կշեռքի արարողությունը, երբ որ երթիկից կախում էին գութանի երկաթի մասը եւ երկու կողմից նստում էին, տեսնում էին թե ով է ավելի ծանր, ով է ավելի թեթև, ու հետո նորից պետք է կշռվեին Պասի վերջում, որ տեսնեին ով է ավելի շատ նիհարել, ով է մնացել ավելի թմբլիկ։ Իսկ օրինակ հատուկ մանկական երեխաների համար նախատեսված ինչ որ արարողություններ եղել են, ինչպես օրինակ Սուրբ Ծննդյան ժամանակ գուլպա էին կախում եւ մեջ ինչ որ չարազ կամ քաղցրեղեն էին լցնում։ Շատ հետաքրքիր խորհրդանշական արարողություն այս կարգի եղել է Կարին քաղաքում։ Բոլոր երթիկներից կախում էին հաց, անպայման նոր թխած տաքած եւ գոյություն էր հատուկ օրհնանք մեծ պահքի սկզբի հետ կապված, ով տաք հաց դու առաստված ելնես, այս ցավն ու չորն մեր տնեն տեղեն վերցնես, ով տաք հացի պահապան հրեշտակներ, լսեցեք, առաստված միջնորդ եղեք։ Բացի այդ, որոշ ազգագրական շրջաններում, մասնավորապես Կազվան, Սուրմալու եւ Արարատյան դաշտավայրի որոշ վայրերն էր դա հասել, անում են խդրնաբի տոնի նման ինչ որ մի բան։ Ուրեմն խդրնաբի որոշ վայրերում համարում են, որ դա Սուրբ Սարգիսն է, բայց Սուրբ Սարգիսի շրջան չի այլևս, ու նաեւ այդպիսի տարբերակ կա, որ խդրնաբին ինչ որ ոչ հայկական սրբավայր էր, որը որ պաշտում էին նաեւ հայերը որոշ չափով, ու համարվում էր, որ այդ օրը խդրնաբին է գալիս, խդրնաբին ներկայացնում էր մի խումբ երեխաներ, ու մասնավորապես պահպանվել էր այդ ավանդույթը մինչև վերջերս Արարատ գյուղում, Արարատյան դաշտավայրի Դավալու նախկին գյուղում, որ երեխաները այդ օրը, Պասի առաջին օրը գնում էին երթիկից երթիկ, գուլպա էին կախում եւ խդրնաբի համար պահանջում էին ինչ որ իրենց Պասի ուտելիք։ Սովորաբար դա լինում էր սովորական աղանդ կամ հատիկ ինչ որ չափով, այսինքն անպայման լինում էր ցորենի հետ կապված մի բան։ Փաստը այն է, որ պահքի առաջին օրվա բոլոր ուտելիքները ծիսական ցույց են տալիս երկրագործական պաշտամունքի հմայություն որոշակի, հա, այսինքն դա էրիշտայով պոչով փլավ էր, սիսերով կարող էին լինել այդ ուտելիքները, անպայման ցորեն պետք է լիներ հատիկ կամ բիշիկ, հա, հացիկ մի որևէ, կարող էր լինել նաև տաք հաց, հա, ոնց որ Կարինի ծեսում է, այսինքն անպայման դրանք կապված էին հացեղենի, ցորենեղենի հետ։ Քանի որ խոսքը գնաց շնորհավորանքի մասին, կարդամ մի բանաստեղծություն Ծուրղուտի ժողովրդական, որը որ փաստորեն երգային բանաստեղծական ձևավորում է հենց շնորհավորանքի, որը վերաբերում է Պասի առաջի օրվան, որը հնչում է այսպես. Ուտիս հոտիս Պաս աթլաս ու խաս, շնորհավոր Պաս, թասը մրախի տաս, արաղ այսինքն, ես խմեմ դու խնդաս, դու նա բարով մեր տունը գաս, մեծ Պասն եկավ, բարով եկավ, 50 օրը հետը բերավ, սոխ ու սխտոր կանոն դրավ, փորիս հալը խարաբ եղավ, բարով եկար զեյթուն ամի, 1000 բարի օրհնած լոբի, սիվեղ, կճան, պոչով ապուր, բարի եկակ, 1000 բարի։ Իսկ կային տարածաշրջաններ, որտեղ բարեկենդանյան տոնախմբությունները շարունակվում էին նաև պահքի առաջին օրը։ Այո, ոչ բոլոր վայրերում, բայց օրինակ այդպիսի բան եղել է Թիֆլիսում։ Թիֆլիսի հայերը այդ կինտոյական միջավայրը երիտասարդական շարունակում էր բարեկենդանյան տոնակատարությունները նաև պահքի առաջին օրը ընտրում էին խան եւ կարող են ամեն թաղ ունենար իր խանը եւ հետո այդ խաները իրար հետ մենամարտում էին մեծ կռվով եւ խմում էին եւ տոնախմբություն էին կատարում, բայց ես կուզենայի ներկայացնել ավելի հազվագյուտ նյութ, որը որ օրինակ Շեմախի
Ղարաբաղի գյուղերում էր տեղի ունենում, Արցախի վարանդայի այդ շրջաններ մեր տեղի ունենում, որին մասնակցում էին ոչ միայն երիտասարդները։ Մասնավորապես ուրեմն նկարագրվում է այսպիսի ծես վարանդայի, իդեպ ես կարծում եմ, որ դա մուրացանն է, ինչ որ մի ծածկանվան տակ հանդես եկող, որ նկարագրում է։ Ուրեմն այստեղ մելիքը, որը որ փաստորեն Պասի առաջին օրվա թագավորն էր, այսպես ասած, հանդես էր գալիս երիտասարդների շրջաններում հատուկ այնպիսի մի շորով, որը որ տարեց տարի փոխանցում էին ամեն տարվա մելիքին։ Ամեն ինչ իհարկե սկսվում էր բարեկենդանի երեկոյին, երբ որ մեծահասակները ձվով բերանը փակում էին եւ գնում էին արդեն առավոտյան իրենց համար պահքեր լինելու, իրեն գնալու են գերեզմաններ, գնալու են խոստովանության եւ այլն։ Երիտասարդներին դա իբրև թե չէր վերաբերվում, իրենք մինչև կես գիշեր խմում էին, քեֆեին անում, ուրախանում էին եւ վերջում ընտրում էին իրենցից մի մելիքի, որը որ հագնում էր այդ հին ավանդական շորերը ամենամյա։ Առավոտյան վաղ, քանի մեծերը իրենց մեծական գործերով էին զբաղված, մելիքը գալիս էր մի փայտի կտորի, ասենք, քոթուկի վրա նստում էր, իբրև գահի, այդ շորերը հագած, շրջապատված էր զինված երիտասարդներով, այսպես թրերով, վրացաններով, զվարճալի յուրաքանչյուրը ուներ իր պաշտոնը, ինչ որ նախարարներ էին եւ այլն, հա։ Ու մելիքը ամեն այնպիսի մարդու, որը տարվա ընթացքում ինչ որ չարություն էր արել, դատում էր, որպես հանցագործի ու վերցում էր նրանցից ինչ որ փրկագներ։ Դրանք կարող են լինել ուտելիք, կարող են լինել գումար եւ այլն եւ այլն։ Հա, այդ փրկագինը հավաքած բոլորը նստում էին ձիերը, վերցնում էին իրենց զենքը, մելիքիները իրենց հետ եւ գնում էին անտառի կողմերը, այնպես մի հատ լավ տեղ բացած, որտեղ որ պետք է կատարեին տոնակատարությունը, ուրախանային, ապարեին եւ այլն։ Կարող էին այնտեղ հանդիպել ուրիշ գյուղի մելիքի, հա, որը որ գալիս էր ու հայտնում էր, որ ինքը ավելի կարեւոր է։ Իրար հետ մենամարտում էին, գերի էին վերցնում, գերի էին բաց թողնում փրկագնի դիմաց եւ այլն, ի վերջո հաշտվում էին բոլորը միասին ու դարձնում էին մի հատ մեծ տոնակատարություն, այդպես մեծ աղմուկով վերադառնում են գյուղ, որտեղ մարդիկ պաս էին սկսել արդեն, էլի։ Այսպիսի բան ուրեմն կար Արցախում, Շամախիում էլ ավելի ծիծաղելի իրադարձություն են պատմում, որ մեծահասակները եւս այդպիսի բնավորություն ունեին, հումորային ինչ-որ տեսարաններ սարքելու։ Հաբետ Լուկիասը նկարագրում է եւս մի հատ արարողություն, որը արդեն մեծերն են կատարում, դա կարաս բանալու, կարասի բացում արարողություններ, կարաս բացանել, որտեղ որ ուրեմն մասնակցում են արդեն տարիքով տղամարդիկ, նույնիսկ ծերունիներ կարող էին մասնակցել։ Ուրեմն այդ կարասը, հատուկ կարասը դրվում էր Բրուտի այգում։ Բրուտը այն մարդն է, ով որ պատրաստում է այդ կարասները, չէ՞, ըստ էության, ուրեմն նոր կարասի մեջ լցվում էր նոր գինին եւ այդ նոր գինին պետք է իրենք խմեին նախորդ տարվա նոր գինին, իհարկե, որտեվ նոր տարին դեռ նոր էր, խաղողը պետք է գինի տար։ Ուրեմն որպեսզի այս նոր գինին իրենք խմեին, պետք է կարասին մատուցեին որոշակի տուրք, պաշտոն եւ այլն, հա։ Ինչ էր տեղի ունենում։ Ծերունիներից մեկը, գուցեև ամենաավագը հանում էր գլխարկը, ծնկի էր գալիս կարասի առաջ եւ սկսում էր այսպիսի աղոթքատիպ ինչ որ տեքստ ասել։ Եվ եւս խաղաղությամբ Տեր աղաչեցուկ, Տեր Աստված դու պահպանիր, քեզ մեռնիմ Սուրբ Մարաս, Ամարասը, այսինքն, հա, Ամարաս վանքին է նկատվում։ Ձմեռ նորան կացան, կրոնկա հաստ կացան, դյումուշկը վութացան, դյումուշկը Դամասկոսն է, չեմ հասկանում, ինչի համար է այստեղ հիշատակում Դամասկոսը, հա, բայց թացանը կաթնեղենին է վերաբերում։ Մեղավոր եմ, մեղեր կոտի։ Սվիրես եմ, սևերես եմ, հա, երես կոտի, սա կաթի սերն է, հա։ Գյունակար եմ, հանցավոր եմ, հա, գյուլաս կուտին, կերաս այսինքն, հա։ Շարվենդա եմ, վատամարդ եմ, շլորկոտիմ, մեղայ քեզ Տեր Աստված, փառք քեզ Տեր Աստված, ու այսպես ապաշխարում էր, նա, այսինքն սա կատակ ինչ էր ապաշխարություններ տեղ ունենում եւ բնականաբար մեծ աղմուկով, բոլորը ասենց աղոթք ասելով, երգելով եւ այլն, հոգեվորականներին ինչ որտեղ ծաղրելով նաեւ, նմանակելով, բացում էին այդ կարասի բերանը եւ լի ու կուրս խմում էին այդ գինուց, այդպես գինովցած երգում ապարում էին մինչեւ առավոտ։ Այսպիսի արարողություններ կային փաստորեն Արևելյան Հայաստանի որոշ հատվածներում։ Փաստորեն Արևելյան Հայաստանի որոշ տարածաշրջաններում այդ օրը եւս բարեկենդան էին նշում։ Այո։ Իսկ Արևմտյան Հայաստանում նման դեպքեր եղել են։ Իդեպ Արևմտյան Հայաստանին բնորոշ չեն
նմանատիպ ծեսեր, այստեղ հենց առաջին իսկ պահից մեծ պահքի սկսում է պահեցողությունը, համեստ վարքը, լռության շրջանը, առանց օղու, առանց գինու եւ այլն եւ այլն։ Եվ ինչն է նաև բնորոշ, որ հիշատակում են, որ գնչուները, մտրեբներ էին ասում Արևմտյան Հայաստանում, հա, այդ օրը շատ ակտիվ էին լինում, որովհետև մնում էր շատ ուտելիքից, եթե բարեկենդանում շատ բան էին պատրաստում, հա, խորովածեր, խաշեր, չգիտեմ, այդ ուտելիքը մնում էր, եւ առաջին իսկ օրը արդեն իսկ չէր կարելի դա ուտել։ Եվ գնչուները դրանից օգտվում էին, գալիս էին տնետուն, աղջիկներին տալիս էին ծարիր եւ աչքի այդ դեղդիր, որ ասում են, այդ ժամանակ էլ էին դա աղջիկները աչքերը ներկում ու հիմնական գնչուների մոտ էր լինում այդ առարկաները, բերում էին դրանք տալիս էին աղջիկներին էլ իրենց տալիս էին բարեկենդանից մնացած այդ բարիկները բոլոր։ Ու ինչն էր հետաքրքիր, Վան Տեր-Մինասյանը շեշտում է, որ սովորական աղքատները, հայ աղքատները երբեք իրենց թույլ չէին տա պահքի առաջին օրը մուրացկանություն անել։ Այսինքն ամբողջ տարին իրենք կարող են մուրացկանություն, բայց այդ օրը չէին անում, որ հանկարծ մարդիկ չմտածեն, որ իրենք աղքատ լինելով մուրում են բարեկենդանի մնացորդները եւ ավերում են պասը։ Այսպես ավելի խիճ էր փաստերն Արևմտյան Հայաստանում։ Եվ եւս մի բան շատ բնորոշ է Արևմտյան Հայաստանին, որ պահքի շրջանում առաջին իսկ օրվանից սկսած շատ էր կիրառվում ոչ այնքան ընդեղենը, որքան խոտեղենը, հա, կանաչեղենը տարբեր տեսակի։ Նույնիսկ կար այսպիսի արտահայտություն, մամիկներ կսեն, մինչև որ երկինքը չգրգռա, ամեն տեսակ խոտ կրնա ուտվիլ, բացի թունավորներեն։ Երկինքը գրգռալը դա գարնան առաջին ամպրոպն է։ Դրա մասին մենք առանձին ուրիշ հաղորդման մեջ անպայման կխոսենք, որպես եւս մեկ ծիսական շրջանի, բայց փաստորեն այդ պասի առաջին մասը աշխատում են ինչքան հնարավոր է շատ օգտագործել բնության բուն բարիքներից, ջնջղախոտիկ կլինի դա, թե այլ բաներ, շատ բնորոշ է հենց Արևմտյան Հայաստանում։ Ինչպես գիտենք, հայերը միշտ ունեցել են առանձին կանանց համար նախատեսված ծեսեր, որոնց թվում էր օրինակ տոնական օրերին նախորդող մաքրության օրերը։ Ինչ նմանատիպ արարողություններ կային այս շրջանում։ Անշուշտ շատ կարևոր մաքրության աշխատանքներ էին պահքին։ Ինչպես ասացի, պետք էր անպայման վերացնել յուղի բոլոր մնացորդները, հա, եւ ուտելիքների տեսքով դրա համար կային կրճոններ, այսինքն որոշ ազգագրական շրջաններում դրանք բաժանում էին մտրեբներին, որոշ շրջաններում իրենք էին քիչ-քիչ ուտում, եթե մանավանդ շատ չէր մնացել, բայց այդ օրվա ընթացքում գոնե պետք է վերջացնեին։ Բայց մեծ մասամբ հենց սկսած առավոտյան վաղ կանայք արթնանում էին եւ սկսում էին մաքրությունը։ Ամեն ինչ մաքրում են, պատերի վրա բոլոր յուղի մնացորդները, շատ անգամ ալյուրով պատում էին պատերը, շատ անգամ նույնիսկ աստղեր էին նկարում կամ ինչ-որ գեղեցիկ պատկերներ էին նկարում, այդ որպեսզի մուրը փակվեր ալյուրով, անպայման սպիտակով, ոնց որ սևը փակում էին։ Եվ շատ հետաքրքիր տվյալ է, նաև մեղրազորում եմ ես դրա մասին լսել, որ գալիս էին կլայեկագործները այդ օրը, որ բոլոր հին ու նոր մետաղյա ամանները պետք էր կլայեկել, նորից պատել նոր կլայեկով, որովհետև արդեն սկսում էր պասի շրջանը եւ ցանկալի չէր, որպեսզի ժանգոտած կամ վնասված կամ առհասարակ մետաղյա առանց կլայեկի առարկաներով պատրաստվեին պահքի կերակուրները։ Ու ուրեմն հատուկ օրեր դա եւս մեկ անուն, պահքի առաջին օրվան դա լվացարուկ սրբեցարուկ անվանումներ, Պարսկահայոց մեջ կոչվում էր հենց Պաս երկուշաբթի, եւ այդ Պաս երկուշաբթին նշանակում էր առաջին հերթին այդ մաքրման արարողությունները, եւ այստեղ ուրեմն հետաքրքիր է, որ Բարվարի գավառի ժողովրդի մոտ այդ մաքրման արարողությունը ուղեկցվում էր նաեւ որոշակի ծիսական տեքստով, քառատողերը երգով էին ասում, կանայք եւ աղջիկները այսպես. «Դեն արա քո ճանճահոտը» կամ «ֆոտը», հա, որ բերեմ իմ բանջրահոտը, փաստորեն դա ասվում էր Պասի անունից։ Աղ ու հացով, մաքուր սրտով, աղոտ կանեմ 50 օրով, Հիսուս գնաց 40 օրով, աղոտ կանգնեց ծոմ ու պասով, ով չպահի մենց պասը, կանգնի մեղքի կարասը։ Ուրեմն նախ եւ առաջ այս քառատողի մեջ հասկանալի է դառնում, որ մարդիկ այդ արարողությունը խորհրդանշորեն կապում էին Հիսուսի պասպահելու շրջանի հետ, հա, այսինքն երբ որ սատանայից փորձվում էր Հիսուսը եւ այլն, հա։ Եվ երկրորդ մենք հասկանում ենք, որ իրենք այդ արարողությունը նվիրում էին Պասին եւ արտասահմանում էին այս բանաձևերը Պասի անունից, իբրև թե անձնավորելով պահքը։
Ուրեմն եւ արևմտյան եւ արևելյան Հայաստանի շատ բնորոշ է եղել ինչ որ վնասատու կենդանիներին աղալու արարողության կատարումը այդ օրը։ Ուրեմն մասնավորապես օրինակ Ալաշկերտում կամ կարող է լինել Ապարանում, այլ վայրերում։ Ջուրը, որով որ լվացվում էին այդ ամանեղենները, հենց այնպես չէր թափվում դուրս, այլ կարող էին բարձրանալ երթիկի վրա, հա, կտուրի վրա եւ երթիկի շուրջը լցնել այդ ջուրը, եւ այդ ժամանակ դրվում էր մի քար, այնտեղ ենթադրենք դա անում էր տանտիկինը, տան մեծ տիկինը կարող էր անել, մեծ քար էր դնում ներքևում եւ ձեռքը վերցնում էր ավելի փոքր քար եւ հարցնում էր ներսում եղողներին, հա, երթիկի միջից մի տեսակ, հա։ Ասում էր աղամ, ինչ աղամ։ Այնտեղից ասում էին մուկն աղա։ Ու ինքը այսպես գործողություններ կատարում մի քարը մյուսին քսելով, ինչպես որ երկանք են աղում, հա, սովորաբար։ Ու իբր ինքը մուկ է աղում։ Հետո նորից էր հարցնում. աղամ, ինչ աղամ։ Ասում էին կարիճ աղա, մորեխ աղա։ Ու նորից ինքը կատարում էր այդ գործողությունները եւ այսպես շարքով շատ վնասատուների անուններ էին տալիս, որոնց որ պետք էր վերացնել ամբողջ պահքի ընթացքում, թվում է թե այս անցման շրջանն էին ցույց տալիս, այսինքն ձմեռմանից, երբ որ կուտակվում էին բավական վնասատուներ, եւ դեպի ամառային շրջանը, երբ որ գալիս էին նոր ուրիշ կարգի վնասատուներ, բոլորին պետք էր կանխավ ոչնչացնել խորհրդանշական ձևով, եւ դա կարող է լինել ինչ աղամ, օց աղա օց էր աղում հիմա էլ, հա, կարող էր նույնիսկ չարակամի լեզու աղալ, հա, վատ երևույթներ նաև մարդկային հասարակության մեջ, այսինքն ամեն ինչ ինչից որ ուզում էին ազատված մնալ ամբողջ մնացած տարվա ընթացքում, այդ ժամանակ աղում էին, եւ դա կարող էր կատարվել նաև երգի միջոցով։ Չիկ, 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 մոկնը չիկ, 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 կարիճը չիկ, օծը չիկ, չիկ, չարակամը չիկ, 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 հիվանդությունը չիկ, չիկ, չիկ։ Տիկին Սիմոնյան, դուք նշեցիք, որ մեծ պահքի առաջին օրվա համար հատուկ ճաշատեսակներ այնուամենայնիվ պատրաստում էին։ Ընդհանրապես կա ինչ-որ այսպիսի ցանկ ծիսական ճաշատեսակների, որ իրոք այդ օրվա համար էին։ Այո, կա, ուղղակի ամենատարբեր անունները կարող եք դուք այնտեղ հանդիպել, որովհետև տարբեր ազգագրական շրջաններում դրանք տարբեր են եղել։ Բայց կար մի ճաշատեսակ, որը ցավոք սրտի այսօր շատ հազվագյուտ են մեր տանտիկինները պատրաստում, բայց որը ժամանակին եղել է պահքի խորհրդանիշը, դա մախո խապուրն է։ Մախո խապուրը այսօր կարող է պատրաստվել նաև մսով եւ մսաջրով, բայց հնում դա զուտ պասավուր ուտելիք է եւ առանց մսեղների օգտագործվում։ Մախո խապուրին նվիրված են բազմաթիվ երգեր, տարբեր ազգագրական շրջանների, մասնավորապես ջավախքին են շատ լավ պահպանվել, նաև մեղեդիով։ Երգը ամենայն հավանականությամբ կատարվում էր նաև պարելով եւ ոչ թե զուտ նվիրված էր մախոխին, այլ դա մախոխի գովք էր։ Մախոխը գովալով գովում էին նաև մեծ պահքը։ Այ օրինակ պարսկահայերի մոտ, հա։ Մախոխն ասավ. ես խանեմ, ուտողի աչքերը կհանեմ, հայր որդի հոգին սուրբ, օրը սատկի 100 թուրք, մեկը հայ, էն էլ սուտ։ Գարեհաց ու թթութան, կեր ու նստի մութը տան, գարեհաց ու թթութան, պապնուտի երթա գութան։ Իսկ ջավախքում դա հսկայական բանալիզություն էր, հիմա մեկը այդպիսի էպիկական, վիպական ժանրի ստեղծագործություն է կարդամ։ Բան չթողիր բարեկենթան, մեծ պասն եկավ, էլավ մետան։ Զատկին գելեճոշ ենելու, մարս պահեց հոխամը չորթան։ Գելեճոշը նորից այդ հատիկն է, հա, խաշած ցորենը։ Աղքտներուն հալը տեսար, փառք աստծու, եկար հասար, երկուշաբթի օրը բուսար, բարով եկար թթու մախոխ։ Հերվան զատկին դու գնացիր, չիդեմ թե որտեղ մնացիր, եկար իշտախներս բացիր, բարով եկար թթու մախոխ։ Ես քու համդ շատ փորձել եմ, չեմ կշտանալ, անոթցել եմ, կյանքես ավել կարոցել եմ, բարով եկար թթու մախոխ։ Մեծ պասն եկավ, դյուզմուշ երավ, 50 օրը դյուզմուշ երավ, կովու կթան գոմը մտավ, շորը վազնատ, յասաղ եղավ։ Այս ամենը վերաբերում է այն բանին, որ կատնեղեն եւ մսեղեն այլևս չենք ուտելու։ Ծափու պուտուկ եկավ օրթա, թնդրին թատը կճկրթա, գուշն ու շերեփը թերքեն առա, տակ մախոխին գլխուն չոքա։ Թնդրին բոցը ալավ, մխին ճոթը երկինք ելավ։ Դյոր մախոխին եփը եկավ, մեծ հարսին աչքը քորացավ։ 20 գտալելա իջա, փորիս տակնալը նոր իմացա։ Երկու գշին տակն որ առա,
անճախ քիչը ձգլիկացա։ Մախող ջան, սիրտդ չմնա, քեզ շատ կերա ես փքվեցա։ Օրդ լցվավ, արի գնակորիր թթու մախող, սա արդեն վերջում է, հա, պասի ասվում։ Ուտողներուն գլխուն շուք ես, չուտողներուն մուր ու թուք ես, շիտակ նսեմ, դարդակ փուք ես, գնակորի թթու մախող։ Քեզնե գողտուկ շատ բան ունինք, սեր ու մածուն, լորթան ունինք, գորդ հոխամը, չորթան ունինք, գնակորի թթու մախող։ Եվ նորից եւետ ավելի կարճը, ծալկայի, մախոխին կճուճը գուշ է, ուտողին սիրտը կմաշ է, սխտորով շատ համով է, բարով եկավ թթու մախող։ Նոր կամանդ կլոր ծափ է, համ կերակուր, համ դա լափ է, ախլոճը տղա կխափ է, բարով եկար թթու մախող։ Բարով եկար թթու մախող, ինչ լուր բերիր մեծ սպասեն, բարով եկար թթու մախող, ինչ լուր բերիր մեծ սպասեն, մեծ սպասն եկավ կայնավ թաթին, աչքս մնաց հալվագատին, մեծ սպասն եկավ կայնավ թաթին, աչքս մնաց հալվագատին, մեծ սպասն եկավ ղուրմի շեղավ, փորից պարգալ փոզմի շեղավ, պարվները, ջուրը լցվավ արվները, աղջիկները ծալած բողջա, հարսները բաղ ու բաղջա, թստան հոտած պարվները, կենալավ են պարվները։ Փաստորեն ժողովուրդը չէր ձանձրանում։ Նրանք այնքան ուրախ էին անցկացնում այս մի քանի օրերը, որ նույնիսկ ճաշերին էին երգեր նվիրում։ Ուրիշ այդպիսի երգեր կան։ Այո, հետաքրքիր է, որ նման երգերը միշտ կատակ երգեր են, բայց մենք դրանով իսկ չենք բացառում, որ իրենք եղել են նաև ծիսական երգեր, հա։ Թթու մախոխի նվիրված երգերը իհարկե ջավախքում են շատ տարածված, իմացանք որ նաև Պարսկահայոց մեջ, այլուր ավելի շատ տարածված էին մինչև այսօր էլ կենթանի քրճիկի երգերը։ Քրճիկը եւս այդպիսի մի կերակուր է, որը պատրաստվում է թթու կաղամբով, հա, դրա մեջ ավելացվում է նաև հատիկեղեն, այսինքն տիպիկ պահքի կերակուր է, որոշ ազգագրական շրջաններում անգամ ընդունված է, որ քրճիկ պատրաստում են միայն տղամարդիկ, եւս ինչ որ ակնարկ է, որ դա ծիսական ճաշ է եղել, բայց շատ զվարճալի են քրճիկին նվիրված երգերը, որոնք իհարկե բավականին անցնում են սահմանը պահքի եւ վերածում են սոցիալական ծաղրերի եւ նմանատիպ ինչ որ երևույթների, կարող են նույնիսկ էրոտիկ որոշակի բովանդակություն ունենալ, եւ ահա իմ գրառած երգերից մեկը մենք հիմա կլսենք։ Սևտուփ փրթին քարինք բոազբար ավելուկ կերան քարինք օխար Թանեկետրին քարինք շտուկ աշկե սնգավ քրճկի պուտուկ Թանեկետրին քարինք շտուկ աշկե սնգավ քրճկի պուտուկ Վարքան գովելի ես Ճաշերի մեջ պատվական ես, պենեցիլին սուլֆիդին ես, նարկոմի խորակ ես քրճիկ, պենեցիլին սուլֆիդին ես, նարկոմի խորակ ես քրճիկ, Կերաշանջուն ինձ կսպաներ, էպած գոթի կնգապաներ, կեմով թունդերից պուտուկ խանեմ, քեզի գովեմ սևտուպ քրճիկ, կեմով թունդերից պուտուկ խանեմ, Քեզի գովեմ սևտուփ քրճիկ Ամենայն հավանականությամբ ազգագրական շրջանների մեծ մասում առաջին օրը պահքի կամ գուցե եւ երկրորդ դժվար է ասել հիմա եղել է սոխոսխտոր ծեծելու արարողությունը եւ դրան ուղեկցող երգը Երգը պահպանվել է մինչև այսօր մենք գիտենք որ Մուսալերում այդ նույն արարողությունը կատարվում էր արդեն
ավագին շաբթի օրը եւ ոչ թե Պահքի սկզբում, բայց եւ այնպես մենք ունենք Սրբուհի Լիսիցյանի գրառած երգը նաեւ մեղեդիով, որը որ կլսենք, բայց մինչ այդ ես կուզենայի կարդալ մի փոքր կտոր Բյուտանիայի Սոխ ու սխտոր ծեծելու երգից։ Սոխն ու սխտորն ինդոր ծեծինք, մեհեր կայնինք, այնպես ծեծինք, արկորկոտը ինդոր ծեծինք, մեհեր կայնինք, այնպես ծեծինք, ազբլղուրը ինդոր ծեծինք, մեհեր նստինք, անանք ծեծինք։ Եվ այնպես ինչպես Սոխ ու սխտորին էին նվիրված վարչալի բանաստեղծություններ, Բակլայի վերաբերյալ էլ այսպիսի արտահայտություն կար։ Բակլա խորան, եկան, կերան, ելան, կորան։ Արեք ծեծենք սոխն ու սխտոր, կանաչ կղտոր, ջուղթ մանանեղ, արեք ծեծենք սոխն ու սխտոր, կանաչ կղտոր, ջուղթ մանանեղ, ընչով, ընչով, ընչով ծեծենք, կանաչ կղտոր, ջուղթ մանանեղ, ձերքով, ձերքով, ձերքով ծեծենք, կանաչ կղտոր, ջուղթ մանանեղ, ձերքով, ձերքով, ձերքով ծեծենք, կանաչ կղտոր, ջուղթ մանանեղ, արեք ծեծենք սոխն ու սխտոր, կանաչ կղտոր, ջուղթ մանանեղ, արեք ծեծենք սոխն ու սխտոր, կանաչ կղտոր, ջուղթ մանանեղ, ընչով ծեծենք, կանաչ կղտոր, ջուղթ մանանեղ, գլխով, գլխով, գլխով ծեծենք, կանաչ կղտոր, ջուղթ մանանեղ, գլխով, գլխով, գլխով ծեծենք, կանաչ կղտոր, ջուղթ մանանեղ, արեք ծեծենք սոխն ու սխտոր, կանաչ կղտոր, ջուղթ մանանեղ, արեք ծեծենք սոխն ու սխտոր, կանաչ կղտոր, ջուղթ մանանեղ, ինչով, ինչով, ինչով ծեծենք, կանաչ սխտոր, ջուղթ մանանեղ, ոտքով, ոտքով, ոտքով ծեծենք, կանաչ կղտոր, ջուղթ մանանեղ, ոտքով, ոտքով, ոտքով ծեծենք, կանաչ կղտոր, ջուղթ մանանեղ։ Իսկ սպասը, թանապուրը կապ ունի մեծ Պահքի հետ։ Իրականում մեծ Պահքի շրջանում թանապուրը պետք է որ արգելված լիներ, որովհետև մածունը եւ առհասարակ կաթնեղենը պակասում էր, այսինքն բնական շրջաններ դա, որ չունեին ուղակի կովերը կաթ, իսկ եկեղեցական Պահքի արգելանքների մեջ մտնում էր նաեւ այդ թացանը, մածունը եւ այլն եւ այլն։ Կարող էին ուտել որոշ վայրերում ազգագրական շրջանում միայն կիրակի օրերը, որպես բուն ծիսական ուտեստ Պահքի հետ կապված, մենք միայն գիտենք զատկի խթմանը, որ սպաս է պատրաստվել, այսինքն մածնաթանի, մածնափրթոշի կամ թանապրի այդ ճաշատեսակները, տարբեր էին իհարկե իրար բաղադրատոմսով, իրենք պատրաստում էին հենց փաստորեն Պասի վերջին օրը, զատկի խթման օրը։ Շնորհակալություն Տիկին Սիմոնյան։ Սիրելի ունկնդիրներ, եթե դուք ձեր տատիկներից կամ պապիկներից կամ այլ տարեցներից լսել եք պատմություններ, երգեր, ոտանավորներ կամ կատակերգեր մեծ Պահքի առաջին օրվա մասին, ապա կարող եք պատմել մեզ դրանք, կապվելով մեզ հետ նշված էլեկտրոնային հասցեի միջոցով։ Շնորհակալություն։